Մարդկային հնարավորությունները սահմանափակ են, նույնիսկ ամենաուժեղ եւ ամենաինտելեկտուալ, ամենաազնիվ եւ ամենաբարի եւ ամենաչար նույնիսկ մարդկանց ուժերը սահմանափակ են։ Որոշումները պետք է կայացնեն ինստիտուտները։ Ենթադրենք X պահին, դա ապրիլի 9-ն է, փետրվարի 26 է, թե ինչ որ մի ուրիշ ամսաթիվ է, ոչ թե անհատը պետք է կայացնի որոշում, թե ինչ ենք անում հաջորդ քայլով, այլ պետք է ինստիտուտը կայացնի որոշում։ Ինչն է ինստիտուտը։ Ինստիտուտը ընդդիմությունն է, որը ունի մարմին, որտեղ ոչ միայն դե յուրե, այլև դե ֆակտո կայացվում են թիմային որոշումներ։ Այդ բեռը, որը չի կարող կրել որևէ անհատ, երբ որ այդ բեռը բաժանված է 15 հոգու վրա, 20 հոգու վրա, 100 հոգու վրա, այդ բեռը շատ ավելի կառավարելի է դառնում։ Կառավարությունը ես եմ։ Չի կարա որևէ մեկը իմ դիրքորոշմանը հակասող դիրքորոշում ունենա։ Ընդհանրապես կառավարությունում եթե մարդիկ կան, որ իմ դիրքորոշմանը հակասող դիրքորոշում ունեն, հենց հիմա թող դիմում գրեն, շենքերից դուրս գան։